Օտարալեզու մտավորականներն ու գրողները հայ ժողովրդի դատի մասին գրում են դեռ Համիդյան շրջանից եւ արգենտինացի Մարիանո Սարավիայի հայկական ճիճը գալիս է լրացնելու Մուսալերան 40 օրվա կամ Գոնսալո Գուարչի հայկական կտակի շարքը։ Հայկական ճիճը նախ լույս է տեսել իսպաներեն Արգենտինայում, ապա Նյու Յորքի Նալբանդյան ընտանիք հիմնադրամի հովանավորությամբ նաեւ անգլերեն։ Ծնողները բոլորը լիբանանցի են, լիբանանից գաղթված հայերեն, որոնք եկել են Հայաստան 1946 թվականին։ Ցեղասպանությունը վերապրած ծնողների զավակները ներկայում Նյու Յորքա բնակ Նալբանդյանները թարգմանությունը նվիրելով եղեռնից մազապործ պապերին։ Հեղինակը Մարիանո Սարավյանը գիրքը պատրաստելու ընթացքում արգենտինահայ համայնքի աջակցությամբ այցելեց Հայաստան, Արցախ, Ջավախ եւ Արևմտյան, կամ ինչպես ինքն է ասում, գրավյալ Հայաստան։ Ինֆորմացիայի պակասը, անտարբերությունը եւ անպատժելիությունը բերում են ցեղասպանությունների եւ մարդկության դեմ ոչիրների։ Այս գիրքն ուղղված է մարդկանց տեղեկացնելու հայերի ցեղասպանության, Ղարաբաղյան պատերազմի, Ջավախքի մասին, ինձ Հայաստանի մասին պատմել է նաեւ իմ հայուհի կինը։ Grandfathers, four of them, they were from Karpet. Պապերս Խարբերցիներ են, ես մեծ թվով նմանություններ տեսա գրքում փաստագրված պատմությունների եւ մեր ընտանիքում շրջող պատմությունների միջև։ Մենք ամուսնացան գրքի իսպաներեն տարբերակի շնորհանդեսից հետո, իսկ հիմա դուստր ունենք, որի անունը Անի է։ Շնորհանդեսի ներկա էր նաեւ աշխարհարճակ տենիսիստ Դավիթ Նալբանդյանը, Նալբանդյան ընտանիք հիմնադրամի հետ ոչ թե ազգակցական, այլ մտերիմ ընկերական կապով առնչող արգենտինահայը կրկին հաղթանակներ է տանում եւ մեկ շաբաթից խաղալու է US Open ամերիկյան հեղինակավոր առաջնությունում։ Խաղալու եմ ուժերիս առավելագույն լարումով, ես դեռ երիտասարդ եմ, դեռ ժամանակ ունեմ առաջ գնալու համար, այնպես որ փորձելու եմ։ Իդեպ ընթացիկ ամիս Դավիթ Նալբանդյանը հաղթեց նաև Վաշինգտոնում Լեկ Մեյսոն առաջնության եզրափակիչում, ինչը վերլուծաբանները մեկնաբանեցին որպես մեր հայրենակցի մեծ վերադարձը դեպի մեծ սպորտ։ Հայկարամ Նահապետյան, Հայլուր, Նյու Յորք։